Թանգարանային գիշեր ամենամիջոցառումներին մասնակցեց նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Ռուբեն Սևակ թանգարանը։ Միջոցառումը մեկնարկեց իջեցումն Խաչից կտավի բացառիկ ցուցադրությամբ։ Ըստ նախնական ենթադրությունների, կտավը նյութական և գեղարվեստական մեծ արժեք է ներկայացնում, քանի որ հավանաբար պատկանում է իտալացի վարպետ Կարավաջոյի վրձնին, ասում է Մայրաթորի թանգարանների և արխիվի տնօրեն Տերասողիկ Քահանա Կարապետյանը։ Տարբեր ենթադրություններ կան, թե ինչպես է կտավը հասել Հայաստան։ Ամենայն հավանականությամբ ջուղահեցի հարուստ վաճառականները այն ձեռք են բերել Եվրոպայից, ասում է Տերհայրը։ Կտավի գեղարվեստական առանձնահատկությունների մասին խոսեց Ռուբեն Սևակ թանգարանի տնօրեն Տեր Սևակ Քահանա Սարիբեկյանը։ Պիգմենտներով է նկարված, նկարված է այն ոճով, որը սկսեց Կարավաջոն և իրենով անցավ Կարավաջյան դպրոց, որը Կյարոսկուրոների դպրոցն է, այսպես լույսի և կենտրոնացված լույսի, թատրալ լույսի և ոչ թե խավարի, այլ շագանակագույնի, թունդ շագանակագույնի խաղն է և այս գույների խաղը բերում է կենտրոնացված պատկերի տեսարան, որը մեզ շեշտում է, թե մենք ինչ նայենք և շրջապատը մոռանալով մենք կենտրոնանում ենք պատկերին։ Վազգեն առաջին վեհապարի գահակալության տարիներին կտավը Արարատյան հայրապետական թեմից անցել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին։ Թանգարանային գիշերվա շրջանակում ժամանակավոր ցուցադրության է ներկայացված Ռուբեն Սևակ թանգարանում։ Ամբողջ կտավի մթության մեջ կենտրոնացված լույսից բացի շատ փոքր հատվածում երևում է Խաչը Քրիստոսի և Խաչյալ մյուսը, որը լուսավորվում է միակ լույսով, այսինքն ողջ խավարի տխրության մեջ կա մեկ լույս, որը խորհրդանշում է հարության լույսը, այսինքն Խաչը չմնաց խավարի մեջ, այլ Քրիստոսի հարությամբ այդ ցավը մեղմվեց։ Դա է պատճառը, որ չենք ասում Խաչյալ Քրիստոս, այլ ասում ենք Հարությալ Քրիստոս, այսինքն ոչ թե կարևորվում է մահը, այլ խաչից իջեցումը և համբարձումը։ Կտավի որոշ հատվածներ բացակայում են, այն մասնակիորեն այրված է եղել, թեև դրանից չափսերը գրեթե չեն փոխվել։ Առաջիկայում եվրոպացի մասնագետները կսկսեն կտավի ուսումնասիրության աշխատանքները, ասում են հոգևոր հայրերը։ Հետաքրքիր է Կարավաջոն և իր դպրոցը, որովհետև մանիերիզմի, ռեալիզմի և բարոկո ոճի, հա, այս միախառնումն է։ Մանիերիզմը ցավի տարապանքի զգացումներն է շեշտում և տեսնում ենք, որ սկսվում է Մայրամ Աստվածածնի ձեռքը ամուր բռնած Քրիստոսին, կարծես թե կարեկից է, և մյուս ձեռքը, Քրիստոսի ձեռքը պարզում է դեպի մեզ և թողում է, որ մենք բռնենք իր ձեռքը։ Թանգարանային գիշեր ծրագրի շրջանակում ցուցադրվեց նաև հայոց վեհապարների այցելությունները Վատիկան վավերագրական ֆիլմը։ Ֆիլմը պատմում է 1970 թվականից հայ և կաթոլիկ եկեղեցիների փոխայցելությունների մասին։ Բացի այդ, Էջմիածնի Մայրտաճարի ավանդատուն թանգարանում լայն հանրությանը ներկայացված էր Վատիկանի ընծաները Սուրբ Էջմիածնի խորագրով ժամանակավոր ցուցադրություն։ Հավաքածուն ներառում է երջանկահիշատակ Պողոս 6-րդ, Հովանես Պողոս 2-րդ, Բենեդիկտոս 16-րդ և Ֆրանցիսկոս Քահանայապետերի հայոց հայրապետներին և Էջմիածնին նվիրաբերած ընծաները։ Հատկանշական է, որ այդ նվերների մեջ տեղ են գրավել հայոց եկեղեցու հիմնադիր առաքյալների և մեր երկրորդ լուսավորից Սուրբ Գրիգորի մասունքները, որոնք հանդիսավորապես, եթե Սուրբ Թադեոս և Սուրբ Բարդուղումյոս առաքյալների մասունքները պապի նվիրակի կողմից Սուրբ Էջմիածնում հանձնվեցին երջանկահիշատակ Վազգեն առաջին հայոց հայրապետին, հապա Սուրբ Գրիգոր լուսավորիչ հայրապետի մասունքը հանդիսավորապես Ռոմի սրբազան քահանայապետը հանձնեց ներկայիս շնորհազարդ վեհապար հայրապետին Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարում։